Այսինքն այս 2 տարի է արդեն վարդը, եթե միջև են լռում է, հիմա հստակ ասում եմ, աստղերը հուշում են եւ անկախ դրանից գործագործ ծրագիրն է, անկախ դրանից այնպիսի մի վայրում են, որտեղ եւ քաղաքական թեմաներ են արծարծում։ Իմիջիայլոց նույն դիրքավորումը ես տեսել եմ Դոնալդ Թրամփի մահափորձից առաջ, որտեղ նման պարբերականություն ես նկատել էի Ռեյգանի քարտեզում, Ռոնալդ Ռեյգանի քարտեզում, գիտեք, չէ, երդմնակալության օրը այնտեղ մահափորձ են։ Ես դրա մասին խոսում եմ հունվարի 28-ին, փետրվարին, ինչքան լրատվամիջոց կա, երևի 5 տեղ տարբեր հարթակներում խոսում ու գալիս 5 օր առաջ էլ նորից զգուշացնում եմ, Դոնալդ Թրամփի քարտեզը գտնվում է բարդ մոլորակային դիրքավորումների ազդեցությամբ։ Եվ ինչ է լինում, գիշերը, սաղ գիշեր հեռախոսը, մանավանդ որ ԱՄՆ-ում ապրողներ, նամակների մի շարան տիկին գանե, ձեր կանխատեսումները կատարվեցին։ Ցավալիորեն այդ բարդ մոլորակային դիրքավորումները կարող են կյանքի բարդ իրավիճակներ բերել, բայց տեսեք ինչն է հարցը։ Եթե մենք տեսնում ենք, տեսնում եմ Մարսը Խոյում, անձը կռվազան է, հա, այդ մոլորակային դիրքավորումը կարող են օգտագործել այդ անձը, այդ կարող են, եթե հիպերակտիվ երեխա է, իրեն տանում են այնպիսի մի խմբակի, բոքսն է, որտեղ իր այդ էներգիան դուրս է հանում, անձնական եւ ագրեսիվ, բայց իրենք լավագույն աշխատակիցներն են, որոնք հրշեջներն են, չէ, Խոյը։ Կամ ես տեսել եմ մսագործ, որը ինչ է, Մարսը կտրտում է Խոյը։ Այդպես շատ-շատ հետաքրքիր, եթե տասնյակ հաղորդումներ որ խոսեմ, ինքը բավականին հետաքրքիր է։ Ես կարծում եմ, որ իմ, գիտեք, ամբողջ համարյա կես ժամ խոսում ենք, ճիշտ է, հեքիաթի նման չի, բայց իրականությանն էլ այդքան մոտ չի, մանավանդ գործարար այդ խմբի։ Չէ, բայց դուք նշեցիք, որ ձեզ գործարարներ են նաև դիմում։ Ես երկու հարց ունեմ, կուզեմ հասցնենք, հա, ոնց որ այդ երկու հարցին էլ պատասխանել։ Նախ գործարարները ձեզ դիմում են ինչ հարցով, օրինակ բիզնեսում խնդիր են ունենում, ասում են հիմա որոշում կայացնեմ, օրինակ նոր բիզնես ճյուղ բացել կամ կիսես, սենց հարցերով են նոր բիզնես ճյուղ բացելու աշխատակիցների հետ լինում էր, որ տեսեք, ինքը հոլդինգ է, հա, տարբեր մասնաճյուղեր կան, պայմանագրերը կնքելու լավագույն ժամանակահատվածն է։ Գիտեք, այսպիսի մի բան կա, միֆ չհնչի, եթե դու պայմանագիրը կնքեցիր, ամեն ինչ հրաշալի է։ Ոչ, դու պայմանագիրը կնքում ես, դրական մոլորակային դիրքավորումներ, դա կոչվում է небесный паспорт։ Հա, հա։ Ես արդեն այս 2 տարի է արդեն վարդը, եթե միջև են լռում է, հիմա հստակ ասում եմ, աստղերը հուշում են եւ անկախ դրանից գործագործ ծրագիրն է, անկախ դրանից այնպիսի մի վայրում են, որտեղ եւ քաղաքական թեմաներ են արծարծում։ Իմիջիայլոց նույն դիրքավորումը ես տեսել եմ Դոնալդ Թրամփի մահափորձից առաջ, որտեղ նման